առաջի անգամ որ այդ կառավարման խորհուրդը արդեն չգիտեմ, էլի Կրկեսի է վերածվում, օպերայում չի հավաքվում, օպերային թատրոնում, այլ հավաքվում է նախարարությունում, եւ իրենք որոշում միշտ կառավարման խորհուրդը նիստել արել օպերային թատրոնում։ Դե նա գիտի, որ չի կարող օպերային թատրոնի կողմից մերժված անձը, չի կարող աշխատակիցների կողմից չընդունված անձը, չի կարող մեր մոտ, որոշում է հանկարծ իր մոտ անել նիստ եւ իրեն ընտրում են կառավարման խորհրդի նախագահ։ Իդեպ, ասեմ, դատական պրոցեսի մասին ասեմ, ուրեմն արդեն վերջին օրն է դիմել պարոն Օրբելյանը դատարան, արդեն ճարահատյալ, երկու ամիսը կլրանա, հետո կասեին արդեն ուշացել եք, իրավունքում եք ըստ աշխատանքային օրենսգրքի, դիմեք դատարան, երկու ամիսը չեք դիմել։ Ուրեմն երկու հայցով է դիմել, առաջին հայցը, որ չեղան հայտարարվի պարոն Փաշինյանի հրամանը, որով նա նշանակում է Տիկին Ղարիբյանի վրա է դրվում մշակույթի նախարարի պարտականություններ։ Ինչ որ տարօրինակ մի հրաման է, որովհետև Տիկին Ղարիբյանը իհարկե իր ուրեմն Վիկիպեդիայի էջում փորձել է ջնջել Ֆրանսիայի քաղաքացիությունը, բայց հետո արդեն մարդիկ ունեն այդ նկարները, պարզվում է, որ հետո նորից հետ է վերականգնել, հասկացա, որ արդեն դա չի թաքցվի։ Օրենքով վերջին 5 տարում նախարարը կամ նախարարի ժամանակավոր պաշտոնակատարի նույն պահանջներն են ներկայացում, պետք է լինի միայն Հայաստանի քաղաքացի։ Իսկ Տիկին Ղարիբյանը Ֆրանսիայի քաղաքացի է, սա կոչելու համար այսպեսի անուն է դրվում, պարտականությունները դրվում են, բայց այսքան դա նույն ժպն է, որևէ այդպեսի հասկացություն գոյություն չունի։ Սա առաջին է, որպես, եւ եթե դա ճանաչվում է, որ նա իրավունք չուներ ստանձնելու այդ պաշտոնը, նրա բոլոր ստորագրությունները, նրա բոլոր հրամանները ավտոմատ կերպով արդեն անօրինական են դառնում, կոչվում է անօրին անուշ ստորագրություն, հա, ինվալիդի միջը։ Եվ երկրորդը դատական կարգը փորձելու է նաեւ դա, հա, դա այո, այո։ Եվ երկրորդը ուղղակի Տիկին Ղարիբյանի հրամանը, կարծեմ մարտի 28-ին թե 27-ին էր, պարոն Օրբելյանին ազատելու, որի տակ պարոն Օրբելյան ունի 3 տարվա կոնտրակտ։ Իդեպ, ասեմ, երբ հարստական ղեկավարը հրավիրվել, նա չէր մտածում, որ կարող է տնօրինել, բայց տնօրինն է, ինչ արդեն տեսնելով օպերային թատրոնի վիճակը, նախորդ իշխանությունը հասկացավ, որ միակ երկը երևի կլինի պարոն Օրբելյանը հենց հանձնել օպերային թատրոնը ամբողջական տնօրինության, որպեսզի ոչ մեկ չխանգարի, եւ փաստը ցույց է տալիս, որ նրա շատ արդյունավետ է, ոչ մեկ չի խանգարում, եւ խանգարում էր միայն նախարարությունը, խոստանում էր գումարներ պրեմիերաների, ոչ մի գումար չէր հատկացնում, մասնավորապես նախորդ ղեկավարության հետ պայմանավորվածություն կար պարոն Ամիրյանի հետ, որ օպերային թատրոնին կհասկացնեն բազմաթիվ հյուրախաղերի համար 25 միլիոն դրամ, նոր մշակույթի նախարարը ասաց, որ դա կլինի 10 միլիոն, հետո 10 միլիոնը չտվեց։ Պարոն Օրբելյանը արդեն պայմանավորված հյուրախաղերի համար ինքը իր գրպանից վճարեց եւ հյուրախաղերը անընդհատ տեղ ունեցան եւ մեծ, իրոք մեծ շուկով տեղ ունեցան, մենք Կուվեյթի թատրոնի բացում արեց, ինքը ընդհանրապես իրաց երկրի պատմության մեջ առաջին անգամ օպերայի ներկայացում գնաց եւ այլ հրաշալի շենքերին կառուցել։ Այդ բոլորը ժամանակ առ ժամանակ խոշնդոտներ էին ստեղծվում։ Գաղտնիք ասեմ, պարոն Օրբելյանն է պատմել, որ սեպտեմբերին ասենք գրել է նա հանդիպման եւ ասում էր, այսպիսի պլաններ կան, այս պետք է անենք, ես պետք է անենք, Տիկին Ղարիբյանը պատասխան էր, մեզ այդ պլանները հետաքրքիր չի, դիմում գրեք ազատվել, այսպես ուղղակի չգիտեմ ինչ ոչ են, դա անհեթեթություն, լքտիություն։ Ամեն դեպքում փաստ ցույց է տալիս, մի քանի օր առաջ մենք հրավիրել էինք Տիկին Ղարիբյանին եւ կառավարման խորհուրդը մեզ մոտ հանդիպման, եւ նա չէր դեր ոնց է աշխատել օպերայի թատրոնի հետ, բացառված է, որ այս աշխատանք համատեղ լինի, մի մարդ, որը միայն խոչընդոտներ է ստեղծում, որը մշակույթից հեռու մարդ է, որը ոչ մի ներկայացման չի եկել, այլ ոչ մի պրեմիերայի չի եկել, ոչ մի երկիչի չի ճանաչում, ոչ մի մենակատարի չի ճանաչում, չի հետաքրքրված մշակույթով, ինչպես պետք է։ Ինչ է կարծում, այսպիսի նշանակումը կամ որոշումը ապտակել բոլոր տեսակի ընդհանուրներին, օպերային թատրոնի, ոչ միայն օպերային թատրոնի, այլ թատերական աշխարհի։ Այս նշանակումը ես ձեզ ասեմ, որ ինքն է կազմակերպել, ոչ մի վերևից չի նշանակված, որովհետև ուրեմն ինքը հավաքել է այդ կազմը, որի մեջ մեծ մասամասն կազմում են նախարարության անդամները։ Սա լավ է, իհարկե։
օրինակ ես բուհերի ասենք առավոտ խորհուրդները տեղյակ են ինչպես է ձևավորված, ասենք եթե 24 հոգի է կազմը, 6 հոգի կառավարությունից է, 6 հոգի մշակույթի նախարարություն, կրթության նախարարությունից եւ 12 հոգի բուհից, 6 հոգի դասախոսական կազմից, 6 հոգի ուսանողություն, գոնե համապատասխան կա։ Մեր մոտ չգիտես ինչու 8 հոգի է կազմը եւ 8 հոգուց 2 հոգին է օպերայի թատրոնից, 6 հոգի ոչ։ Ընդհանրապես աբսուրդ է։ Այդ նիստին ես գիտեմ, որ մի հոգի պարոն Սացյանը ներկա չի եղել, դիվանը եղել, հոգեբանության նախագահ, իսկ 4 հոգի նախարարությունից է, որ բնականաբար ինչպես ասի Հարեգյանը, այնպես է կթվարկվի։ Այնպես որ այդ տեխնացիա չի եղել, բնականաբար մենք իհարկե զարմանալի չի, որ անհանգստ մնաց այս ամեն ինչը վարչապետի կողմից։ Դե ես կարծում եմ, որ գոնե հուսով եմ, որ այսքան վերջին օրերն է դիտին Հարեգյանի եւ նոր նոր արդեն նախարարության օրոք մենք պահանջ կներկայացնենք կրկին անգամ եւ փոխի կտանք։ Խնդիր չի, որ կարա նախարարը նախարարության պաշտոնյան լինել, այդ ռեկավը, բայց մի մարդ, որը ճիշտ է շատ գոնե հետաքրված է մշակույթով, որը ոչ թե մշակույթի դեմ պայքար։ Պատկերացնու՞մ եք առանց իմացության վարչապետի այսպիսի խորհրդի առաջարկի եղալը։ Այս խորհրդի մասին, խորհրդը վստահ եմ, որ նույնիսկ վարչապետը տեղյակ չի կոնկրետ այս խորհրդի մասին խոսքը, բայց այն, որ պարոն վարչապետին ներկայացրել էին մինչև այդ ազատման հրամանի տակ անթիվ, անթիվ սուտ կետեր, որն էլ վարչապետը կարդում էր չիմանալով, որ այդպեսի ռիսկ ունեն, իրենք էլ կներկայացնեն, որ աբսուրդ է, նույն օրը կարող են քերթել։ Այսինքն օրինակ մարդը ասում է, օպերայում հայտնաբերվել են բազմաթիվ խախտումներ 92 միլիոն դրամի, բայց փաստը թղթերը կան, որ ասենք այդ խախտումները ստուգվել են 17 թվականի մարտին, 14-ից 16 թվականների մասին։ Իսկ պարոն Օրբելյանը եկել է նշանակվել է 17 թվականի օգոստոսին։ Այսինքն ստուգումները իրենից կես տարի առաջ են եղել, այսինքն հետո սրանում բան աբսուրդ չկա։ Պատասխանումը Տիգին Հարեգյանը ասում է, վայ չի դատական գործ իրեն հարցում են, չէ՞։ Չէ՞ կուզեցի դա։ Դե ես բարի դեպքերից չուզեցի, որպեսզի այսքան իր թե լավություն առնեմ, բայց ինձ ուղղակի տեղյակը Օրբելյանը ոչ մի կապ չի։ Եթե մի կոպեկի խախտում անել Օրբելյանը, ես ցեզ վստահացնում եմ, Տիգին Հարեգյանը դրա վաղուց դա դիտել է, վերջացրել է։ Պարոն Օրբելյան միայն ձեփակա ներդրումներով է, հա՞։ Այսքան փակուցել է օպերային թատրոնի համար, ես էսի բան չեմ տեսել, որը որ մի մարդ, որին պետք չի գումարը։ Ինչո՞ւ կարծում, ինչու են կենտրոնացել օպերային թատրոնի վրա։ Ընդհանրապես այսպիսի միտում կա, հեղափոխությունից հետո ակտիվանում են մարդիկ, որոնք հաճախ ոչ մի բանի չեն հասել, կամ ինչ որ ներկայանում են հեղափոխական, ներկայացնում են մարդկանց, որոնք ազնիվ աշխատել են, ներկայացնում են նախորդ ղեկավարության դրածումներ, ինչպես էսի բաներ են ասում, այսինքն բոլորը ներկայանում են հեղափոխական, սա էլ ցավալի խոսք, բոլորը ասում են, բայց ի՞նչ համար են հեղափոխություն արել, այսինքն չեն նայում նախորդ խանդել ամեն ինչ, նախորդ ղեկավարությունը տեսավ օպերայի վիճակը, հրավիրեց դրսից մարդ, որը փրկի օպերայի թատրոնը։ Հիմա այս կես տարում, այս 8 ամսում մենք 7-րդ պրեմիերան ենք անում։ 7-րդ պրեմիերան ընդհանրապես ոչ մի աջակցություն չունենալով պետություն։ Տիգին Հարեգյանը մի հատ ծիծաղելու բան էլ ասեմ, ասում է, որ ասում եք օպերայի թատրոնը ինչ են օգնում, ո՞նց կարող է 1 միլիարդ թե ինչքան դրամ օպերայի թատրոնին ենք տվել, այսինքն դա գիտեք ինչ գումարն է, ասում օպերայի թատրոնի աշխատողները աշխատավարձ են, ի՞նչ է պատկած, Նորբելյանը վերստեր այդ աշխատավարձը եւ բեմադրություն արել, բայց մարդիկ չեն ասի, բայց իմ աշխատավարձն է, այսինքն ինչ որ ամեն ինչ ի՞նչ հնարավոր է, ի՞նչ ցույց տասս ասում է, ուղղակի մարդին հեռացնել է։ Պարոն Ամսմանյան, ինչպես են բացատրում, որ խորհրդի նիստերը ոչ թե օպերայում են անցկացնում, այլ նախարարությունում են անցկացնում։ Առաջի հարցը եւ երկրորդը, այսպիսի խոսակցությունները շրջանառում, որ հնարավոր է Մազենի Հայկյանը դառնա օպերային թատրոնի տնօրը։ Ձեր կարծիքը դրա հետ կապված։ Մազենի Հարիբյանը իմ կարծիքով փոքր մշակութային օբյեկտներ չի կարող ստավալել, ու մնաց օպերային թատրոն, որի կոլեկտիվը ես չասեմ 100%, բայց 99.5%-ով նրան չի ընդունում։ Չի կարող կոլեկտիվը իհարկե լինել ահռելի 600 օկեանոց կոլեկտիվով, Հայաստանի ամենամեծ փողակն է, բոլոր երկիշները, բոլոր մենակատարները կամ բոլոր անդամները միանշանակ 100%-ով ուրախ են եւ համաձայն են։ Դժ գող մարտի կլներ բնականաբար, ես ասում եմ իրենք ամբեսված են, ինչ որ մարտ կլնի, որը բող կներկայացնի բնականաբար, բայց ես դրա համար եմ ասում ոչ 100%-ով, 99%-ով։ Իսկ նա բացատրություն չի տալիս, քանի որ չի գալիս մեր այդ հանդիպումը։
մենք էլ արդեն չենք էլ պահանջում դրա այդ հանդիպում, մենք էլ որ հրավիրել էինք երկու օր առաջ հանդիպ դրա այդ հանդիպման եւ նա չէր եկել։ Այսինքն ոնց իմանանք ինչի է նախարարության տեղում, ուղղակի նա գիտի, որ օպերայի թատրոնում նրան չեն ընդունում։ Նպատակն էլ չեմ հասկանում իմաստ այդ կառավարման խորհրդի ղեկավար դառնալու մի կոլեկտիվի, որը իրեն չի ընդունում, նպատակը չեմ կարողանում հասկանալ։ Աննպատակ է, այսինքն եթե վնաս տալու համար դուց է ես օգուտ չեմ կարծում նա որևէ։ Եթե այս որոշումը փոփոխության չենթարկվի, ի՞նչ եք դուք պատրաստվում։ Ես ստայն կենթարկվի, նախ տեսնենք նոր կառավարությունում, եթե նա ուսան պաշտոն չի ունենա, ապա մենք կպահանջենք եւ նոր նիստ կտեղի կունենա։ Մեր ներկա ի վերջո մի հատ խնդիր էլ կա, օպերայի թատրոնի տնօրենը խորհրդակցական ձայնով միշտ կանչել է ներկայ եղել այդ նիստերի, այս անգամ չեն կանչել։ Սա նույնպես նպատակային բան է եւ կարծում եմ այդ փոփոխությունը շատ շուտ տեղի կունենա։ Ճիշտ է, նա հարցազրույց տվեց եւ պատասխանեց, որ իհարկե սա օպերայի կոլեկտիվի պահանջելու խնդիրը չէ, չի կարող օպերայի կոլեկտիվը այսպեսի պահանջ դնել, դա իրենց որոշելիքը չէ։ Չորս բաներ ասեց, բայց կարծում եմ շատ կարճ կտեղի սա։ Հուսով է, էլի։ Առողջ բանականություն հուսով է մի վերջո քաղաքի։ Պարոն Ռոմանյան, դուք վարչապետի հետ հանդիպեցի եւ կառավարության առջեւ բողոքի ակցիայի իրականացում, նա նշել էր, որ եթե հանգած այդ կետերում մեկ սուտ լինի, նա ու այդ սուտը ուշն իրեն փոխանցել է անպայման կպատժվի։ Դուք եմ իմանում չէ, որ այդ կետերում բազմաթիվ է սուտերը։ Ի վերջո վարչապետը մեկը ձեզ օրինակ բերեց։ Հա, վարչապետը ի վերջո դա չտեսավ այդ սուտերը, որ դուք։ Վարչապետը իր ելույթում երբ հարց տվեց, ին ամեն դեպքում եւս մեկ անգամ վերահաստատեց, որ այդ խոսքից հետ չի կանգնում եւ կհանդիպի կոլեկտիվի հետ, բայց դեռ հանդիպումը չի ունեցել, տեղի չի ունեցել։ Մենք սպասում ենք այդ հանդիպմանը, դրա համար պարոն Օրբելյանը դատի չէր տվել շուտ, բայց ուղղակի արդեն վերջին օրերը լրանում ստիպած դատի տվել, նոր դրանից հետո հանդիպումը ոնց կլինի, չեմ կարող ասել։ Նա վեր մեկ անգամ էլ վերահաստատեց, որ այդպես կլինի։ Հիմա այդ պատժելը ինչպես կլինի, ուղղակի Նազինի Ղարիբյանը չի լինի նոր կառավարությունում, դա կլինի թե ինչպես չգիտեմ, բայց եթե հանկարծ նա նորից լինի նոր կառավարությունում եւ այդ պատժելը լինի, մենք նոր ծառսավեր կանենք։ Միգուցե դիտի Ղարիբյանի հույսը այն է, որ ժամանակի հետ այդ բողոքի ակցիան կլրի, բողոքի ալիքը կլրի, բայց մի երկու օր առաջ մեր հանդիպումը ժողովը ցույց տվեց, որ այդ այնպես չի, ամբողջ կոլեկտիվը միահամուռ պահանջում էր Նազդիկի Նազենի Ղարիբյանի հրաժարական, այնպես որ այդ նրանց այդ սպասումները, որ այդ երկու ամսում կլրի այդ բողոքը, չարթարացան։ Պարոն Արսմանյան, իսկ այս գործընթացները որքանով են ազդում ստեղծագործության վրա, ստեղծական առումով, որը ասել։ Ես մի քանի պատասխան եմ լսել, որ մենք աշխատում ենք նորից ոչինչով չի ազդում, չի կարող չի ազդում։ Մարդկանց տրամադրությունների վրա մարդիկ հիասթափվում են, հուսահատվում են, բայց ամեն դեպքում փորձում ենք աշխատել եւ փորձում ենք պարոն Օրբելյանը փորձում է հիասթափվել հուսահատվելու կարծը։ Սա միգուցե նաև հույսը դա էր, որ նա հիասթափվի եւ այսքան իր գործ դրական գործունեությունը հետո երբ որ չի գնահատվում եւ կլքի միգուցե Հայաստանում։ Միգուցե հույսը դա էր, չգիտեմ, բայց հուսով դա չի արդարանա։ Այսօր եւս մեկ պրեմիերա ունենք։ Շատ ուրիշ պլաններ կան, շատ-շատ պլաններ կան, որոք չեմ պատկերացնում, որ առանց Օրբելյանի տեղի ունենան։ Ամեն դեպքում ես աշխատում 2000 թվականից օպերային թատրոնում, այսքան բուրը ստեղծագործական վերել չեմ տեսել, իրոք չեմ տեսել, ինչ որ լավ երևույթներ եղել է ժամանակ առ ժամանակ, բայց այսպիսի վերել իրար հետևից մենք ունեցանք շատ տարաբնույթ պրեմիերաներ, պրեմիերան կարող ենք ունենալ, բայց շատ տարաբնույթ ու բարդ ու նոր պրեմիերաներ։ Մենք ունեցանք մանկական, որ մեծերինել է հետարքի, Չիպոլինո բալետը, Կարեն Խաչատրյանի, մենք ունեցանք ֆրանսական օպերա Մանոն, ֆրանսական օպերա Կարմեն պրեմիերաներ, մենք ունեցանք կախարդական սրինգի գերմանական օպերայի պրեմիերա, որը նոր լուծումներով, լազերային դեկորացիաներով, չպես նված չլսված, դոմսերը այդ պրեմիերաների եւ լավ ներկայացումների քանոր առաջ արդեն սպառված են։ Երբ է էսի բան եղել, թատրոնը շատ հաճախ ներկայացնել կիսադատարկ դահլիճում են տեղումներում։ Բացարձակ սպառված են տոմսերը լինում լավ ներկայացումներին։